կողմից արտահայտած տեղեկատվության վերաբերյալ, հա, որքանով է հավանական համարում առաջիկա ամիսներին Ադրբեջանի կողմից զինված ագրեսիան հարձակումը Հայաստանի տարածքի վրա։ Լիովին հավանական է նշել 36.5%, ավելի շուտ հավանական է նշել 40.4%, այսինքն գրեթե 77%-ը, մոտ 77%-ը նշել է, որ այդպիսի հարձակում հնարավոր է, ավելի շուտ հնարավոր չէ նշել 10.9%-ը և ընդհանրապես հավանական չէ, 6.5%-ը նշել, դժվարացել է պատասխանը այս հարցին 5.7%-ը։ Զինված ագրեսիայի դեպքում որ երկրներից կարելի է ռազմաքաղաքական օգնություն ստանալ մեր երկրի համար, ստե եւս երկու շրջափուլի տվյալներ են ներկայացած եւ կան բավականին կտրուկ փոփոխություններ այստեղ, եթե հունվար ամսին կար այսպես էֆորիա, որ Ֆրանսիան 34.2%-ը նշել են մեզ կօգնի, Ռուսաստանը 30% է նշել, Իրանը 40% է նշել, հիշում եք այդ զենքի մատակարարման կամ Իրանի կողմից այդ հայտարարությունների մասին, այստեղ տեսնում ենք Հնդկաստանը 25%-ից մենք ունենք նվազում ցուցանիշը մինչև 6.8%, հա, հիշում եք այդ հնդկական այդ սպառազինությունը գնելու այդ ֆոնի վրա այդ բաները, եւ շատ կարևոր է, որ մենք ունենք աջ չկան նման երկրներ ցուցանիշը 8.7%-ից հունվարի, հիմա այդպես կարծում եմ 35.8%-ը, որը կարծում եմ, որ բավականին վատ ցուցանիշ է մի կողմից, մյուս կողմից լավ է, որ մեր հասարակությունը ավելի շատ սկսել է վստահել այդ ռեալ քայլերին, ոչ թե այն ուղղակի հայտարարությունը։